Ох, чуй. Мик, московян лечи. Лечу мик. Ес, чиш насац карч жаманаков ем мател. Узмем хайтарарем, вор... Ва эс анайден мотецав. Барев дзес. Барев дзес анайден. Ереви бочмек мер здерчи мяце, ха? Че, хэнс мер мяце. Ага, вага шапатура, амси ересунин, че? Эсур амси ксанинна, че? А, эсур ксанинна. Амси ересунин хуниси. Тас еркусан скесиц минчев мека. Менк кэмэтнэнк хурир етэш. Бари Луис Лулуна, бай дзэс Лулу. Вахшуин, Лулуджан. Кэмэтнэнк хурир етэр. Գիտեք ինչի համար Արցախ որ գնացել էինք կոմենտները շատ են իսկ ես կուզենայի պատասխանեի կոմենտներին բայց սենց որ գրավոր պատասխանեմ ռեալ չի ես գացի դրա համար կմտնենք ուղիղ եթեր ես ուղակի հարցերին կպատասխանեմ կոմենտները որ գրել էիք Արցախի վերաբերյալ դե հիմա եկեք միաց սենց ոտքով գնանք Разуш мателенк, мят цюстанк. Есор болора богокмен вор сарсапели шокора. Ес мерку жам арачем танис дусеке. Чешна чешна сад сараз напеш чем нервум. Душокмен санайда. А ес шокмен. Ես առանձնապես չէ։ Դա մեր շատ շոկ չի զգացվում ինչքան դուրս շոկ շոկ բայց ես չեմ տեսնում դես որ ընդել գրում են հելը որ բան չեն գրել մեզ պապլավու կանցանք երկու հոգի գրել էին Դե արի ես կողմը կանգնեմ։ Ինչ ժամ հարմար ժամ չենք մենք հիմա։ Պաստորեն այն Ամերիկան վաղ առավոտ է։ Հա, տես, բայց Լուլուն քնած չէր։ Դե հա, 12 ժամ, բայց ուրիշ Նյու Յորք եւ այն կողմերը 9 ժամ։ Ես հլա պատկերացրա։ Ժամը 5-ն է գիշերվա։ Հիմա ստեղ մեզ մոտ 8-ին 10-ը պակաս, հա։ Հա։ Այնտեղ կամ 8-ն է էլի առավոտյան, կամ էլ 5-ը։ Ժամը։ Երոպե կանգնեմ։ Բարևներ Շվեդիայից, ուրախ եմ ձեզ լսել։ Յանա Դավթյան, տեսնել։ Բարև ձեզ, Յանա։ Այ Շվեդիայում լավ ժամը։ Լուլուն է գրում, ես չեմ տեսնում առանց։ Կարևորը, որ ամփորձանք տուն եք հասել երևի։ Չհասցրեցիք արդար, դու որտես ու՞մ ես գրում։ Ամփորձանք հասանք։ Միրոպե, վայրը ակ, բարև ձեզ, հելո։ Էլի գրեցին, միրոպե, ձերը, ես կշում եմ հիմա հարագորեն, բարի երեկո Արմեն Ազիզբեկյան, զգուշ կշեք։ Մեքենա եկշում, հա? Հա, լուլուն, միրոպե։ Անսա Ջևերլի, բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք հիմա մեր դասընկերուհիներին պետք է հանդիպենք։ Աղջիկներին։ Ես ուրիշ գործեր ունեմ, բայց Անահիտը հետները կգնա։ Ուզում եմ ուղակի Իրանց էլ մի հատ ցույց տամ մեր մյուս դասընկերները առիթից կօգտվեն կնայեն դրա համար մի քիչ ձգենք հա ես պաստորեն մի քիչ շուտ մտա եթեր մի րոպե սպասի Օրիոննա բարև ձեզ ողջույն Զետ Օրիոն Արիոնը սկսել է կոմենտներ չգրել, ինչ որ պասիվացել է։ Սուրեն չէ անում, թե Լևոն, այ այնքան վաղուց չենք խոսացի, կսպասենք ձեզ։ Հա, վաղը 12-ից կես կամ 1-ին, բարև ձեզ։ Ինքը
մենք երևի այստեղ կնստենք, այստեղ լավ խոզա։ Արտակ է սրճարանն էլ է բացվի արդեն։ Մի րոպե, Արմեն, ձեռդ։ Յաննա Դավթյան, երկուս չեմ հասցնում, ողջույն։ Դալասում առավոտ ժամը 10:55 է։ Դե լավ ժամը։ Հա, էս Ովալոնն էր գրել։ Աննա Կարապետյան, պիվետ։ Չէ, ես քո ձեռքով չեմ տեսնում, միգուցե իմ հեռախոսը միացնեմ։ Չէ, Աննա։ Քո ձեռքը հենց էս կողմն է, որ ես չեմ ասում։ Մենք հեսա վերջացնում ենք եթերը, հիմա շունի։ Հա։ Դե ինչքան շատ մարդ կանց իմացտաս, ինքն վաղը ավելի։ Աննա ջան, էս YouTube-ում մնալու է, մարդիկ կարան մտնել, նայեն։ Հա, պրոբլեմ չի։ Это кто поздоровался? Алина Карапетян. Здравствуйте, Алина. Аев Миропе. Это вы где? Это мы на Московском озере. Барев де Шведия и Левон Атанесян. Барев де Левон. Это мы около Поплавка, напротив Поплавка. Вот озеро, это Лича Московян. Вон напротив, на том берегу Поплавок. Энмюсапум. Известный, а тут урях шат сбагвацем, ураки шат сбагвацем, хэга, че гастелити. Хэга покучуну верили. Прохладно там? Нет, сегодня жара жуткая, никакой прохлады. Ньё перму. Паревнер, Калугаиц, Бонд Хинкаур Ютанасун Ют. Барев дзес. Вахчуин. Քանիս նա ժամանեց։ Դեմ։ Իսա նայեմ, բայց այնտեղ ինչու մեկը գրեց։ Կարեն Սատյաննա գրում։ Վայ, добрый день, мои дорогие армяне Шевинян. Скоро приеду, надеюсь, увидимся. Мы будем рады вас увидеть. Здравствуйте, Армяне. Эсա տեղ ազատվեց, արի նստենք։ Մինչև ստեղ չի հասնում են երաշխությունը, ոնց որ։ Եկեք Մոսկովյանում նստենք մի քիչ ուղակի։ Ես այն կողմը նստեմ, որ կարդամ։ Անցնող դարձնողին նայենք։ Էսով, հա, էս։ Ինչ որ արաբական նիկ ունի, անգլերեն ասում։ Մեր հետ նստած եք, և ոնց որ մենք նստած ենք նստարանին, նայում եք անցնող դարձողներին։ Հա։ Մեզանից լավ բան չեք սովորի, անգործ մարդիկ կդառնաք։ Недалеко политехнический институт, в общем-то, он довольно-таки далеко отсюда. Почему довольно-таки? Ну, один квартал. Масштабы нашего города далековато. Наш же город маленький. Вон там корпус виден. Политехнического. Это разве политехнический? Да, Армен? На улице Корюна. Кнайрек вор айгумек. Ոչ, հաղթանակ այգում չենք, Պապլավոկի դիմացն ենք։ Գուգլում գրացավ։ Գիտեք որտեղ է, այդ կաֆեի ափին ենք այդ լճի։ Գուգլում գրացա այգի Պապլավոկ։ Մոսկովյան լիճնա։ Պապլավոկն ասա, այո, Կարեն Սատյաննելա։ Հաստատում։ Այ Կարենի հետ, Արտակի հետ, այս սրճարանը մենք նստած, Կարինեի հետ, Ուդաղովայի։ Դուք ոնց ենք մեզանից պատմեք, բա մենք մեզանից ամեն օր ենք պատմում։ Կներեք, ես Օրիոն ձեր անունը մոռացել եմ, ինքան վաղուցենք շփվել, որ մոռացել եմ։ Հա, ճիշտ է, Արագաս սրճարանը Երևած, Բոնդ 577-ը։ Ճիշտ է, Հրահեց։ Արագաստը Երևած։ Բա ուր են աղջիկները անեք։ Դե 8-ին պետք է գան։ Քանիսնա։ 10 սապակաս են գրացան։ Ոյ, ես 10 րոպե էլ պետք է մնանք։ Ոչ, հարգելի մերս։ Ուլիցի Կորյունը там недалеко вспомните. Вы там видео снимали.
Да где мы только не снимали. Каждый угол и каждый сантиметр. И, конечно, мы помним, да, вот Армен был прав, видимо, это все-таки здание политехнического, да? Я сомневалась, но ошиблась. Ухчуй мэр чаты гровный рим. Все равно приятно. Конечно, вот приятно. Ветерок подул. Вот-вот. Я думаю, уже никто не будет жаловаться на жару. Скоро уже заходит, солнце произойдет. Она и терика похе с русерен и есен ангелем. Вы же для меня родные люди. Русерен хосе, да, айрен пахасхан. Эсор кириаки чи. Вы шат ватес паху, Мармин. Ես пасторин чем асцином карта. Эс дзерат инц хангарин. Ժողովուրդը քիչ է, չի՞ Արմեն։ Այդքան շատ չի, էլի։ Նիկոլին կբարևենք, այո։ Անձամբ չէ, բայց կբարևենք էֆիրի մեջ։ Նիկոլին, կարաք մտնեք Facebook, հաճախ է ինքը ելնում ուղիղ եթերում։ Դե բոլորը գիտեն։ Անդեր բարև եք։ Երկե գիտեն։ Յանը Դավթյան, կարող ենք հանդիպել ևս շաբաթ Երևանում եմ լինելու։ Իհարկե կարող եք։ Դու Facebook-ում իր հետ ընկերություն ես անում։ Չէ։ Երբ որ դուք գաք Յանա, մեզ իմաց տվեք, Արմենի email-ի վրա կարող եք համարը գրել ձեր հեռախոսի։ Մենք ձեզ կզանգարենք, կկապնվենք եւ կհանդիպենք։ Ինձ գրեք mail-ով armen5050 Armen-ը փոքրատար shanik@gmail.com Այդ փոխել եմ մեյլը, որ հեշտ լինի։ Բարև ձեզ, Սյուզի արդեն, ես ուրախ եմ ձեր նկարահանման։ Նիկո Պաշինյանը ամեն օր ժամը 23-ին Facebook-ում է, այդ Կարենն է բացատրում։ Յանա Դավթյանը, օքեյ, հասկացավ մեզ։ Լսեց ավելի ճիշտ։ Հա։ Չեմ կարծում ամեն օր, բայց հաճախ լինում։ Նա բռնի անեք, սա որտեղ է։ Բարև ձեզ Արմանի արտևը, Օվալոն, հայ։ Բարև ձեզ։ Ջան, ոնց կուզեի հիմա պապլավուկի կողմը խմել, կոֆե խմել, դարը, սև, Միքայել Սարգսյան, եկեք Երևան և կխմեք, Արմենը հեռախոսը վախոսում, ես իրան փոխարինում եմ, դրա համար հասցնում եմ կարդալ ինչ է գրած էկրանին։ Շրջեմ, մի քիչ նայեք, որ զգաք ձեզ պապլավոկում, պապլավոկի այգում։ Այ Արմենը խոսում է հեռախոսով։ Արթիկ, սա պապլավոկ այգին է, հայտնի պապլավոկ կաֆեի շուրջը։ Ես էլ այդ հարցի վրա եք։ Այո, նորից հարցնում են։ Ana bakla hakikaten Так, ես ձեզ նայում եմ ձեր ալիքը, բայց հաճախ չեմ գրում։ Դուք սկզբից շատ էի գրում, Յանա Դավթյան։ Ես ձեզ հիշում եմ։
Իսկ հիմա այո, ճիշտ է, հիմա այս վերջերս դուք չեք գրում, սկզբից գրում եք, դե դա բնականաբար է, բոլորը ովքեր նոր են միանում, ակտիվ գրում են, հետո ստերևույթին ինչ-որ հոգնում են, թե ինչ են, սարում են, թե ոնց է, ոնց կարելի է դա կոչել։ Իմ ջանը քար է, ամենուր։ Էն էլ 3.5 տարի, պատկերացնում եք ժամկետը։ Չէ, նկարել այդքան դժվար չի, ինչքան կոմենտներին պատասխանելը։ Կոմենտներին և հետո մոնտաժ անելը, իսկ նկարելը հաճույք է։ Անայիտը իր վրա է եկել հիմա կոմենտները մեծ մասով։ Շատ էլի, այո։ Չնայած ժողովը բոլորը կարդում է, ուշադիր։ Փոխվում է։ Արմանի Արտևն է ասում։ Այ հետ եմ նայում մի հատ։ Մեկին հանդիպենք, հարց տանք։ Ինչո՞վ է կյանքը փոխվել։ Նրանից որ մարդկանց դեմքերն արդեն օդի։ Меня спрашивают, что ваш ангельский. Специально спрашивают, что ваш ангельский голос слышится. У меня разве ангельский голос? Эсова. Мистер Тайгерна? А, ин Сутасана. Ողջույն Տիգրան ջան։ Обещалкин, а вы лечишь-то. Да лав марта има. Да узеце дзеви, има е тиля проблемна. Мез да аранз на пешчи, пана. Анан гастацна. Կարելի ավելի սրամիտ կատակ մտածել, բայց դե հիմա։ Այո, դե մենք այդ կատակը ամենասկզբից էլ հասկացել էինք, պատիգրվելի։ Լյուբլյու ваши эфиры. Արմեն։ Հա։ Ռիկարդո Մատևոսյան, բարև ձեզ, ես արդեն 15 թվից ամեն օր նայում եմ ձեր վիդեոները, շնորհակալ ենք։ Մեր աղջիկները արդեն ուշանում են։ Հա, ուշանում են։ Армен, Красимиропеса. Ну если вы так думаете, удачи. Мы так думаем, да. Я бан харсен эле. Эс ուղիղ եթեր մեն կոչմա Երևան Everyday. Կարո՞ղ է ուզենակ մի երկու հարցի պատասխանել։ Կարամ ես ցույց տալ, ես էլ չեմ զրանից։ Հա, գամ։ Գնամ այն 7000 ընտանիքա, ներկող կնստած են։ Ստեղ սաղ հարցնում են, ոնց է նոր կառավարությունը, նոր կյանքը։ Դե ես իմ կարծիքը ասեցի, բայց լավ կլինի մի հատ էլ դուք ասեք։ Այս է, 7000 ընտանիք են։ Արի, ձեզ ցույց տամ։ Ինձ թվաց չեք ուզում ձեզ ցույց տամ դրա համար։ Այս ենց երկու հատ լավ երեխա ունեն։ Ես նոր ցույց տվեցի, պաղպաղակ էին ուտում։ Հաջան նոր կառավարությունով կյանքը փոխվել է։ Դու նստի անայդ։ Դու նստի։ Չէ, չէ, ես կկանգնեմ, որ կարդամ արդեն։ Բայց դու հախոսալու ես, չենք լսի։ Ոչ մի բան չի զգացվում։ Զգացվում է, որ հույս կա, որ դեպի լավը կգնա։ Կոնկրետ ինչից եք զգում, օրինակ։ Դե ասում են, որ արտադրության նշուններ են։ Ահա։ Որքան աշխարհում քաղաքական ոլորտը հնարավոր է, որ այդ արտադրության նշունները դառնան այսական ինչ-որ մի մեծ բան, որը որ վերածի երկիրը արտադրության սկզբունքով առաջ գնացող պետության ներքին հարցերի։ Օրինակ, որ YouTube չմտնեիք, տելևիզոր չնայեիք, դիմանայիք, որ մի բան փոխվել է։ Չէ, չեք զգա։ Իսկ ժողովրդի տրամադրությունը չեք զգացել։ Տրամադրությունը փոխվել է ինձ թվում է, կարծեմ։ Փոխվել է դեպի լավը։ Հա։ Մարդիկ ավելի հույսով են մտցել, այսինքն երբ մի քանիս առաջ շատ էր մարդկանց մեջ այդ անհուսալի վիճակը, անելանելիության այդ զգացողությունը մարդկանց դեմքի։ Հա։ Այո, ժպիտներ կան, չէ՞, մարդիկ ավելի բարեհամբույր են իրար նկատմամբ։ Իսկ դուք բարեկամներ ունեք մոտիկ արտասահմանում։ Ընկերներ ունեք։ Ոչ մեկի մոտ մտադրություն չի փոխվել գալու վերաբերյալ։ Չեք նկատի այդպես բան։ Չէ։ Չէ, հա։ Լավ, շնորհակալություն շատ։ Շնորհակալություն։ Ձեզ լավ երեկո։
Արդեն շատերը գրեցին, նոր կառավարությունը ակտիվ է։ Դե չեմ հասցնում։ Մենք վաղը հատուկ միանալու ենք, որ պատասխանենք ձեր հարցերին, ձեր կոմենտներին։ Մեր Ղարաբաղի, ահա։ Կարինե Տերստիպանյան։ Արևետ կարաջ ջան։ Ես մի հատ ցույց տամ, մերոնք կտենան քեզ էլի։ Դերում է Կարինեն առաջինը եկավ։ Ահա։ Ահա ջան։ Հա։ Ինչ մատա որ ասա, չէ՞։ Տեսնեմ, հենա կարիքին տեսնեմ։ Չէ, ես մա չես կարող տեսնեմ, սա ուղիվ եթեր ա, կարաց։ Ես կետո գրանցի յութուբում, կտպ, են նոր ձեր պատիշտիքները պտի տեսնեմ, հա։ Լրիվ, չէ, հա, միլոն։ Եկեք Կարինեի հետ մի քիչ զրուցենք, մինչև գան մնացածները։ Չէ, չէ, Կարա ջան։ Շատ հասարակ հարց եմ տալու, Կարա ջան։ Ինչ որ մի բան փոխվել է, այս հեղափոխություն եւ այլն։ Դու ինչ ես զգում։ Երևանում ինչ ես զգում։ Ավելի երջանիկ եմ։ Զգացվում է։ Շատ, եւ զուտեր ես, եւ բարեհամբույր, եւ հույսով, եւ իրոք մեծ բանով։ Տեսնում եք, բայց չգիտեմ ես ինչ որ մեկի բարերն եմ կրկնում, թե բարերը մի ձևի են լինում։ Կարինեն Կանադայից է եկել։ Կանադայից է եկել, դե մեր դասարանից է, բայց հետո։ Հա։ Մեր դասարանը Կանադայում է։ Աջան, բան էի դասում։ Կարևորը որ ես դասարանից եմ, մնացած կյանքի մնացած մասը բոլորովին նշանակություն։ Իմիջալոց մեր դասարանը դուրսը ավելի շատ են, քան ստե Երևանում։ Այո։ Չէ՞։ Այո։ Ես կարծում եմ։ Հայկական հայ բախտ, որ ասում են, հետա չէ։ Կարինե ջան, ես դու հավատում ես, որ փոխվելու է ինչ որ մի բան։ Ես հավատում եմ, եթե Նիկոլին Ոչինչյանը փոխվի, եթե որևիցե բան անեն։ Այո։ Եթե Նիկոլին Ոչինչյանը շատ բաց, հա, ուս ունենան, որ չեն անում։ Չէ, ես մտածում եմ, որ քանի որ հիմա ամբողջ աշխարհն է մեզ հետ եւ այո, դժվար թե այդպես ռիսկ դնել իրենց վրա։ Չէ, դե սկսենք նրանից, որ արդեն փոխվել է։ Իհարկե, այո։ Այն բանը, այն փոխվել չի կարա։ Այդպեսի սխալ բաներ են փոխնված, եւ դրա մասին խոսվում է բաց էի բաց, եւ ժողովուրդը դա поддерживает, да? А. Это уже большое дело. Ты же вот Николин Болоре Болорнел поддержка она, которая вот это мед антрац мартна, а есть ինչ կան հարցեր կան որ պետք է լուծվեն։ Բնությունից սկսած այդ հանքերից սկսված։ Հա, հա։ Как сказать education program. Էկոնոմիկա։ Образование. Հա, քրթությունը վերջացնա վերջացի։ Կամ ավելի շուտ քրթությունից սկսած մնացած բոլոր բաները, որտեղ քրթությունը ինքն է ամեն ինչ։ Այո։ Ճիշտ է։ Էկոլոգիա, հանքերը, Արարատյան դաշտավայրը։ Գլորվում էինք ներքև, անդունդը։ Հիմա պետք է դուրս գալ այդ բարզա, որ շատ դժվար կլինի։ Նոր կառավարությունը շատ կրկնում է։ Չէ, ուղղակի ցույց են տալիս։ Միանգամից դեռ չի տալիս։ Մենակ ձայնն է։ Լավ, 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 լավ։
նա ամեն բան չի կարա մեկ օրում շտկել, իշե։ Իհարկե Grace-ը, Amazing Grace-ը ասում է մի օրում չի կարա ամեն ինչը շտկել։ Դե դա բոլորիս պարզ է, մի օրում էլ չի, մի ամսում էլ չի։ Դրա ժամանակ է պետք, իհարկե։ Չենք էլ ուզում մի օրում, դե չի։ Այո, ես էլ եմ աղոթում, հատկապես նրա համար։ Մենք իրան շատ ենք սիրում։ Ժողովուրդը բոլորը նրան սիրում է։ Գիտես, ոչ միայն դա, բայց Բաքին է ինչ հաճելի եւ կրթված։ Հա, դե բոլոր դեպքերում դուրեկան է, չէ՞։ Նախ ջահել, երկրորդը Կիրթ Տեսկով կրթված, դե երկուսն էլ իրանք ժուռնալիստներ են։ Աշխարհի առաջ ամոթ չի ցույց տալը։ Ճիշտ է, ամոթ չի։ Այսինքն ոչ թե ամոթ չի, մենք կարող ենք պատանանք այդպես։ Ինչալից այդ տեսակետից պրեզիդենտն էլ ոնց որ ված չի, չէ՞, իր գործը։ Մանա գալիս տեղ ընդեղ, հետաքրիր բաներ է խոսում, սրամիտ կատակներ անում։ Դե, էլի Կիրթ մարդ է, իհարկե մի քիչ ավելի մենք, չգիտեմ, իրան քիչ ենք ճանաչում, քիչ ենք զգում, դե հետագան ցույց կտա, թե ինչ ձևի մարդ է։ Այո, ցույց կտա։ Ես լինելը կարևոր չէ։ Հա, ես էլ եմ թտնում, որ դա շատ մեծ բան է, մեծ մարդի գիրտը։ Այո, մենք շատ լավ շրջանում ենք ապրում։ Այո։ Ողջույն հայ Վիկտոր Բոյաջյան, հայ Գևորգյան Նյու Յորքում, ընկերներին Նյու Յորք չեն կարող։ Դե քանի մարդ կա, որ երկբաթ հեղափոխություն ա տեսել։ Այո։ Մենք տեսել ենք այսքան կարճատև, դե կարճատև է էլի գոբշինքը, չէ՞։ Առաջինն Լևոնն էր։ Հյացովետը քանդվեց։ Լևոնին ընտրեց ժողովուրդը, հետո հիասթափվեց։ Հյատել։ Հիմա էլ մաֆիան է քանդվում։ Հիսով ենք, որ չենք հիասթափվի։ Պրինցիպի առաջինն էլ ես հիասթափված չեմ, ճիշտ ասած։ Նա իր տեղը ուներ, սա իր տեղը։ Կարաջան, դե ինչ որ եղավ, սովետից լավ էր ամեն դեպքում։ Չէ, դե ի՞նչն էր լավ, առնեն 20 մետր։ Այ հեսա Դավիթը գալու է մեր դասարանը, իրան կհարցնես։ Ինքը ֆիզիկեր Նիվիզնոյ։ Իսկ հիմա սաղ աշխարհով մանա գալի։ Բայց դա Տեր Պետրոսյանի Չէ, Տեր Պետրոսյանի ի՞նչ կապ ունի։ Դա մեր ընդհանուր հեղափոխությունն էր, սովետը քանդեցինք։ Դա Գրիբալ Այո, Մարգարիտկա, այո, մենք էլ ենք նույնը։ Դարմաչում ենք, որ քանդեց մեր երկիրը։ Էս երկիրը քանդելու ենթակա երկիր էր, Կարաջան, իմ կարծիքով։ Ես երբեք չեմ ասում, որ այդ երկիրը արժանի է մնալու։ Մեկը պետք է քանդեր մի դժբախտ մարդ։ Չէ, Արմեն ջան, ես երբեք չեմ ասում, որ արժանի է քանդել, բայց այն երկրում կային շատ լավ բաներ, որոնք պետք է պահպանեն։ Իսկ դեպի Տեր Պետրոսյանը քանդեց լավագույն բաները եւ չհասցրեց կառուցել դրա դերը։ Նա հասցրեց քանդել միայն, այո։ Նա ոչ մի բնապատկ մտադրություն չներ կառուցել։ Դա հետագայում մենք դա հասկացանք։ Զգում եմ ես, որ հայ եմ, մեկը գրում է, որ Նիկոլին նայում եմ, զգում եմ ես, որ հայ եմ։ Այո, ճիշտ է, ճիշտ է։ Երբ Պետրոսյանը մտավ, ասում են, փորձ չունեք, он был неопытным. Мой отец на это говорил, что неопытность украшает юных девушек, а не государственных мужей. Да, папа у тебя был неопытный был, не надо было лезть. Ну как же не надо было, как же не надо было? Там были цели определенные. Ну, естественно, обогатиться. Ай, Март, каревера совета кандвец. Բայց դրա դա էլ ոչ բոլորն են պատժիշկա անում, որ սովետը քանդվեց։ Թյուրիմացություն էր դարը, վերջում հաստատ։ Բայց սկզբում։
Սկզբում էին, չէ՞։ Սկզբում հենա խափում էին։ Սկզբում ինչ էր, Արմեն ջան, այն 20-ական թվականները հիշի, 30-ականները հիշի, պատերազմի նախորոք տարիները հիշի, հենց պատերազմի ինչ ես ասում, դրամատություն էր ամբողջովին։ Ой, это я сейчас говорю политические вещи. Ну, ничего. Да. Ну, ты это самое, какая-то слишком надо. Место очень красивое, а это, наверное, к Карабаху относится. Ես ուզում եմ մեր աղջիկներին զանգարել, որտեղ իրանք արդեն բավականին շատ են ուշացել։ 20 րոպե արդեն, այ ես ամարիկանա։ Դա ամարիկա։ Ալո։ Նա ենք ու է զանգարող, այ։ Алло? Да? Привет! Ты, мы уже 20 минут здесь сидим. Я? Вай? Эн аттракционеры ты снимешь, Ванка? Мекенанеры нас остых, а есть мекенанеры. Эн аттракционеры, если ты кангнумес депи Алиян, эскорт, депи Ач. Մենք էստեղ երրորդ նստարանին նստած ենք Մարիկա։ Հա Մարիկան արել արդեն։ Նո, может мы тебя не узнали, Марика. Что? Ага. Вон, мы Карин я тебя увидела. Дядь Степанин. Հենա, են էլ մեր Մարիկան եկավ, Մելքոնյան։ Շևչենկո դպրոց, ես էլ Մարիկան եկավ, ես մեկը չէ, են մեկը չէ, այ հենա, Կարինեի մոտ կանգնացա։ Марика Джан, привет! Привет, привет, дорогой! Привет! Я тоже думаю, неужели они не пришли и меня не уведомили? Ну как это может быть? Вот сын. Куда пойдем? Я их не вижу, они меня не видят. Ты пришли спить, ты готов. Որշը երկում ա, երեկ էր իրա օրը, հինգ շաբթի օրերն ա երկում, ես ասել եմ մի անգամ, որ հիշեք այդ օրը, սովետի վաղթ հիշում եք, չէ, ամեն չիցվերք ձկան օրեր, ֆիշ, իսկ հիմա ֆորշ ամեն չիցվերք, այսինքն հինգ շաբթի, Երեխեք մեր դասարանից, ես Մարիկանա կանգնած, Ստեր Սիպանյան Կարինեն, Աբրամյանը պտի գա Կարինեն ու Դավիթը թորան հետ, մեր դասարանի Դավիթը տղաշչը, թորն էլ Իզրայելից ա եկել։ Մարիկան, այ Մարիկան որտեղ ապրում չգիտեմ, մի հատ մոտենամ հարցնեմ։ Մարիկա ջան, դու որ դեղ ես ապրում։ Գլենդելում։ Գլենդելում ես։ Ա, ա։ Այլ որտեղ։ Մեկ էլ ինձ ասա, էլ մի բու դու պրիստավաց։ Ոնց է Երևանը։ Շատ լավ։ Я бы сказала, я приехала в Вену после
մի նրացի Երևան փոքր չեմ դիանա։ Аэропорта там на Они совершенно разные. Да, но мне Ереван очень понравился. Вена Имперская. Там много красивых стаю. Мне было скучно. Ай, Зарусакан добрется на Варте, ай. Загрусерена. В общем-то, я не в восторге, хотя три раза мы были в Вене. А вот я с ума больше не поеду. Кому как. Я не поеду. Марика, верчи анкам епесе Ереван. В 2008. 10 տարի առաջ։ Այո։ Ինչ որ մի զգալի բան փոխվել է, թե նույն Երևանն է։ Օրինակ։ Ամեն ինչը, իմ մենտալիտետը, какой-то дух города։ Ահա։ И шумча, и улицы, и ամենակարևորը дух։ Ահա։ Դե գլխարկներին գրած էր դուխով։ Ահա։ Մենակ գլխարկներին չէր, մայկաներին էլ էր։ Այն ամենք ունենք, երեխեք ունենք դուխով։ Ուրեմն ամենակարևորը շունչն է փոխվել Երևանը։ Հետաքրքիր է, ուրեմն կողքից դա զգացվում է։ Այո, այո, այն էլ դուք ձերի։ Այո։ Դե դա ամենակարևորն է, որովհետև բոլորն էլ դա են նշում։ Ես ամենաձևս կարամ ասեմ, որ քաղաքը նկարում եմ ամեն օր։ Ես նկատում եմ ավելի հաճ, օ, Դավիթը եկավ։ Սարգսյան Դավիթն է։ Էսել Սարգսյան Դավիթը իր հոյակապ թորան հետ։ Էլի Դավիթ, երկու Դավիթ։ Ասենց։ Դավիթ, это мой внук, отец։ Այ թորը Իսրայելից է եկել։ Պատկերացնու եք ոնց է։ Պապիկը դորնիկին կարոտում։ 2-3 տարին մեկ է տենում։ Դե լավ է, վաղը ուրեմն կհանդիպենք։ Ժամը ոնց ասեցի, 12-ից չէ երևի առնի։ Տնից, հա։ Այո, մենք հանգիստ կպատասխանենք ձեր հարցերին։ Հույսով եմ որակը այդ վաղ կլինի։ Ձեզ լավ ու ձեզ լավ երեկո, տարբեր է մեր ժամանակները։ Հիմա մենք ընկերոջս հետ կգնանք մի տեղ, Անահիտը մեր դասընկերուհիների հետ ուրիշ տեղ։ Տեսնում ձեզ։ Ստեսնում ձեզ։ Այո, մեր ապագան է։ Այ Նիկոլը ում համար է աշխատում։ Առաջ երթին։ Լավ երեկո, շնորհակալություն։ Ձեզ էլ լավ երեկո։ Լավ մնաք։ Սանկտպետերբուրգում, Վերգինե ջան։ Ստեսնում ձեզ։ Ստեսնում։